Սևանա լճից տարեկան 100 միլիոն խորանարդ մետր ջուր բաց թողնելու նախաձեռնության հիմնական պատճառներից մեկը ռուսական հեկերի համար հավելյալ շահույթ ապահովելն է, պնդում են բնապահպանները։ Մոտ 5 տասնյակ կազմակերպությունների կողմից ստեղծված ՍՈՍ Սևան նախաձեռնությունը մտադիր է բողոքի ակցիաների միջոցով ազգային ժողովին պարտադրել չընդունել նրա ցուցիչ ջրառի մասին կառավարության ներկայացրած նախագիծը։ Բնապահպանները հայտարարում են, որ բաց թողնված ջրի միայն չնչին մասն է իրականում հասնում գյուղացիներին։ Խնդիրը մենք հասկացանք քանի տարիների ընթացքում, որոնք 4 անգամ երկու վերցրել են, ողորմման խնդիրները չէ լուծվել, դա միանշանակ, ուրեմն մենք այդ հիդրոկ հասկացանք։ Սևան, հրազդանք հասկացի, դա արագահոս հատված էներգետիկ, կորուստը նորմատիվային պետք է լիներ 7, հիմա հանգարս պարզել են, որ չէ 7 չի, 18-ը, ստացվում է, որ մենակ այդ արագահոս հատվածում տարեկան 42.7 միլիոն խորանարդ մետր ջուր է գործում։ Ամեն տարի իհարկե նպատակները կարծես այլ են եւ ավելի շատ էներգետիկ նպատակներով են, բավական է նաեւ ֆինանսների նախարարության պատասխանը, որտեղ իրենք բողոքնակություն են հայտնում, ինչքան գումար կմտնի բյուջե հաս պահպանելու, հաշվենկատ օգտագործելու եւ երկրին օգուտ բերելու, երկրի տնտեսությունը իրոք զարգացնելու համար մենք այսօր կամայականորեն բախվում ենք մի քանիսի գրպանը լցնելու նպատակով, միայն ուրիշ կերպ չեմ կարող ես դա ներկայացնել։ Այն, որ լրացուցիչ ջրառից ռուսական ընկերությունում մոտ 100 միլիոն կիլովատժամ ավել էլեկտրաէներգիա կարտադրվի, արձանագրված է նաև օրենքի նախագծում։ Դրա հեղինակ ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահ Արսեն Հարությունյանը սակայն վստահեցնում է, ազգային հարստության հաշվին առաջացած շահույթը ռուսական ընկերությունը չեն թողնելու։ Եթե նույնիս շահույթ առաջանա, մենք ակնկալում ենք, որ այդ շահույթը գալու է պետություն, որևիցե մեկին մենք հաջողանալու խնդիր չունենք։ Բայց այդ ինչպես ստացվի, մասնավոր ընկերությունը ինչպես է ստիպելու իր շահույթը տալ պետությանը։ Ես ասում եմ, մասնավոր ընկերություն եմ, պետությունը եթե ինձ դիմի, ասի շահույթը, թե որ մասնավոր ընկերություն է շահույթը կտա պետությանը։ Ես մասնագիտությամբ իրավաբան չեմ, բայց տարբերակներ կա եւ այդ տարբերակները քննարկվում են։ Այսինքն վստահ կարող եք ասել, որ այդ շահույթը ներչո ռուսական մեր կառավարության նախագծում այդ հարցը դրված։ Արդեն հաջորդ շաբաթ ազգային ժողովն արտահերտ նիստում քննարկելու է Սևանի վերաբերյալ կառավարության նախագիծը, համաձայն որի առաջիկա տարիներին լճից 170 միլիոնի փոխարեն բաց կթողնվի 270 միլիոն խորանարդ մետր ջուր։ Բնապահպաններն ու Սևանի ափամերձ համայնքների բնակիչները հայտարարում են, որ կառավարության անդամներն իրենց ձայնը չեն լսել, թե ինչ ազդեցություն կունենա լրացուցիչ ջրառը Սևանի վրա, ջրպետկոմի մշակած նախագծում արտացոլված է մեկ նախադասությամբ, բացասական հետևանք չի ունենա։ Ոչ մի գիտական հիմնավորում չկա, ոչ մի վերլուծություն առած չի, պարզապես իր տղեկը ասում են, չի ազդի, տղեկը ասում են, որակը լավ է, տղեկը ասում են, ջուրը, սա ասող են, դարի, ասեցիք, տեսանք հետևանքները, արարացյան դաշտի վիճակը տեսանք, այն ժամանակ ասում էինք, մի վերցրեք, քիչն է։ Կառավարությունում նստած որոշումներ են կայացնում առանց հաշվի առնելու Սևանա լճի հարակից ափերում ապրող ժողովրդի վիճակը։ Մեր տարածաշրջանում էլ ոռոգման խնդիր կա, մենք էլ չունենք ոռոգման հարցը խիստ է դրված, բայց մենք Սևանից չենք վերցնում ոռոգման համար։ ՍՈՍ Սևան նախաձեռնության անդամների կարծիքով հավելյալ ջրառի նպատակներից մեկն էլ լճի ափին կառուցված պաշտոնյաների շքեղ առանձնատներն ու հյուրանոցները փրկելն է։ Իսկ ի՞նչն է պատճառը, որտեղ եւ իրանց դղյակներն են մնում ջրի տակ։ Դե ամով չեն ուզում։ Դուք ունեք որևէ մեկը տուն Սևանի ափին։ Չեմ կարծում, որ ունեք։ Հատուկ են մարդիկ են, որոնք օրենսդիր մարմիններն են եւ իշխանություններ։ Շատ տարածքներ սեփականաշնորվել են եւ այդ թվում եւ նախկին նախարար այդտեղ տարածք ունի սեփականաշնորված եւ դեղերակ է կառուցել։ Ուզում եմ ասեմ, որ իրեն սեփականությունը պաշտպանելու համար ամեն ինչ անում են, որ Սևանի մակարդակը չբարձրանա։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահը մինչդեռ չի ընդունում ընդդիմախոսների քննադատությունը, պնդում է, առաջնորդվել են բացառապես գյուղացիների շահերով։ Մի քանի անձի խնդիր չի, խոսքը գնում է մի քանի հազար անձի խնդիր, դրան գյուղացիներն ու բերքը չորանում է, ուրիշ որևիցե պատճառ չկա։ Հարությունյանը սակայն ընդունում է ափամերձ համայնքների բնակիչների ու բնապահպանական կառույցների հետ հանրային քննարկումներ չեն անցկացրել, խնդիրը հրատապ լուծում է պահանջում, ասում է նա։ Գետերը դատարկ ցամաքում են, ջրամբարներում ջուրը քիչ է, եւ մենք ժամանակ չունենք հանրային լսումների կամ
հանրային քննարկումները։ Արսեն Հարությունյանը վստահեցնում է, չնայած լրացուցիչ 100 միլիոն խորանարդ մետր ջրառին, Սևանի մակարդակը ամեն տարի կշարունակի բարձրանալ։